ամենաշատը որ խոսվում է, ատեստացիա, աշխատավարձը բարձրացնել։ Նիկոլ Փաշինյանը վերջերս ստատիստիկա է։ Ի դեպ, ուզում եմ հիշեցնեմ Նիկոլ Փաշինյանին, որ իր բերած ստատիստիկաները մեկ-մեկ այնքան վատ կանխազգացումների տեղիք են տալիս։ 20 թվականի հունվարին հիշում եք, Նիկոլ Փաշինյանը ստատուս գրեց, թե բանակում պատմական մինիմումով զոհեր ու կորուստներ ունենք։ 20 թվի հունվարին։ Հիմա, երբ որ թիվ էր հրապարակում 700,030 պայմանագրային զինծառայող ստանում է 700,000, 30 չէ, 130, 230 նույն մարտական հերթապահությունն իրականացնող պայմանագրայինների նամակներն ու գրությունները կարող եմ ուղարկել, որոնք նույն մարտական հերթապահությունն իրականացնում են ոչ բարձր աշխատավարձով։ Ու ունեն բազմաթիվ պատճառներ, որ չեն կարողանալու այդ ատեստացիան անցնել։